Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, ես ելույթս կունենամ, եթե թույլ տան մեր ընդդիմադիր գործընկերները, ցավոք ոչ մեկ տեղում չի, ինչպես միշտ տեղում չեն եղել, որպես չհայ ելույթ կունենամ, քանի որ իրենց շարժման մեջ հատկապես այս մասով չհայերի, հայերից բացի մնացածին Հայաստանը մաքրելու և նման կոչերով շարժման մասին պիտի ես խոսեմ։ Հատկապես վերջի շրջան խորացել է ատելություն սերմանող խոսքը այլակարծության նկատմամբ։ Ատելության հիմքով ելույթներ են հնչում ընդդիմադիր շարժման ներկայացուցիչների կողմից, տարբեր հարթակներում, տարբեր փողոցներում, ճանապարհներին, տարբեր ռայոններում, մինչև կհասնեն Երևան։ Կրկին հիշեցնեմ Հայաստանի Հանրապետությունում ընթացող գործընթացների իրական պատկերը։ Տարշի մարզում ծավալվող գործընթացները ոչ թե սահմանային փոփոխություններ են ենթադրում, այլ պետական սահմանի վերարտադրում և տեղորոշում։ Եվ ցավոք, մեր ընդդիմադիր գործընկերները իշխանություն ձեռք բերելու համար ամենանուն, ամեն հնարավոր ձևերով փորձում են, ամեն անուն կպցնում են և ամեն հնարավոր ձևերով փորձում են մեր քաղաքացիներին ապկողմնորոշել և այլ ֆոնի տակ ներկայացնել այս պատմական իրողությունը, որը մեզ համար անհրաժեշտ է, որպեսզի հասնեն իրենց բաղձալի նպատակներին, քանի որ պարբերաբար 2000 հեղափոխությունից հետո իսկ ավելի շատ արդեն 2020 թվականի պատերազմից հետո տարբեր ձևաչափերով, տարբեր անուններով, անուններ փոխելով, տեսքը փոխելով, բեղեր դնելով, հագուստ հագնելով, երկար և տարբեր գույների հագուստներ կրելով, փորձում են շարժումների միջոցով հասնել իրենց նպատակին։ Պետք է ասեմ, որ սա և մեր քաղաքացիները, քանի որ լավ տեղյակ են, գիտակցում են, որ սա միակողմանի զիջում չէ, սա տարածքների հանձնում չէ։ Հայաստանն ու Ադրբեջանը առաջին անգամ պաշտոնապես իրագործում են սահմանագծման և սահմանազատման գործընթաց, որի քարտեզագրական հիմքը խորհրդային միության ժամանակների իրավական հիմնավորում ունեցող ամենաթարմ տոպոգրաֆիական քարտեզներն են, որոնք կազմել են նման իրավասություն ունեցող մարմինների կողմից։ Տավուշում տեղադրվող սահմանային սյուներ վերահսկում են սահմանագծման և սահմանազատման իրավական անհրաժեշտությունը, վերարտադրում խաղաղության ամրագրման հրամայականը։ Վերջին նախադասությունը կոչ կանեմ մեր ընդդիմադիր գործընկերներին, ովքեր այն 2-3 ազգակիցներս, ովքեր չհայեին և գտնվում էին հրապարակում, գոնե հարգեին իրենց այդ կողմնակիցներին և նման հայտարարություններ չանեն։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր քաղաքացիներին պետականամետ դիրքորոշման, իրականությունը ճիշտ ըմբռնելու և ողջախոհության համար։ Շնորհակալություն։